Հայաստանի քուրքերի գնալը, ըստ կոմունիստերի ժամանակ, այլ ռուսական բանակը, այսօր ունեն դեմոկրատական գործ, պայմանական երկու ճշնամիանից, դա ամերիկյան, ամերիկացիներն են եղել, թուրքեր, դա միշտ եղել է այսօր։ Այսինքն ռազմավարական աղորամով ռուս-թուրքական պրոբլեմները այնքան շատ են, որ դա երբեք լուծվող չի, դա շատ հեռում, հեռվից եկող հեռում տանող է, ուղղակի այստեղ մարտավարական հարաբերություններում մեր ճիշտ կողմնորոշման խնդիր է կա։ Որտեղ եկել են պահեր, որ ռուսները մեզ օգնել են, եկել են պահեր, որ ռուսները ընդհակառակը թողել են ձեր ուղղել։ Ուրեմն դա կախված է ռուսական շահերից։ Ռուսաստանը ունի շատ հստակ քաղաքականություն իր շահերի հետ կապված, և երբեմն երբեմն այդ շահերը հակասում են մեր շահերին, և երբեմն երբեմն այդ շահերը նպաստում են մեր շահերին։ Մեր դիվանագիտությունը, մեր քաղաքական միտքը, մեր դիվանագիտական միտքը պետք է ճիշտ վերլուծի այսօրվա իրավիճակը, շահերը, և այսպես ասած միայն ռուսների, միայն ռազմավարական ռեժիմն։ Այդ որ ասում են ռազմավարական չի մեր բանը, ընկերը, դաշնակիցը, այդպես չի, իրոք նա ռազմավարական դաշնակիցը, այսինքն ադրբեջանը դեմ դուք եք, որտեղ այդպես է բոյացել, բայց նորությամբ կրկնում, մարդավարական իմաստով կան ժամանակահատվածներ, որը ռուսական շահերին չի համապատասխանում, և այդ շահերը ճիշտ հասկանալ ու կարծում եմ այսօր այդ ձևով է արվում հայկական դիվանագիտությունը, և Եվրոպայի հետ կապը, և պահպանումը, և մեր հարևանների, և այն ազգերի ու ազգությունների, եթե ուշադրենք, որոնք հակաթուրքական ունեն Հունաստան, Կիպրոս, ունեն դիվանագիտությունը իմ համոզմամբ այսօր այդ ձևով է արվում, և ռուս-թուրքական հարաբերությունները դա շատ դատարանական, շատ անկայուն կարող են մարտավարական իմաստով, բայց մեծ հաշվով երբեք ռուս-թուրքական մեծ բարեկամություն չգիտեմ բան, չգիտեմ կարող շահերի համապատասխանությունը, սա է իմ կարծիքը ռուս-թուրքական։ Գնահեք, ես էլ ռուս-թուրքականի չպատասխանեցի, ասեմ հետևյալը, լիովին համաձայն եմ պարոն Ալեքսանյանի մեջ, հետ լիովին եմ համաձայն, որտեվ ռուս-թուրքական հարաբերությունները միշտ եղել են բախումների մեջ, 60-ից քանի ավելի պատերազմներ են եղել ռուս-թուրքական։ Եվ ես չեմ մտածում, որ այդ հարաբերությունները ընդհանրի կորցանությունը երբևիցե չի կլավանան։ Համենպես առաջի 100 տարվա ընթացքում դժվար կլավանան։ Եթե նույնիսկ կլավանան, կլինի դա ինչ-որ մի փոքրիկ պահ։ Բայց եկեք դրա վրա չկորանանք։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը մի կետին կամել, շատ հետաքրքիր մի կետի։ Ես մեկ տարի է շարունակ, ցավոք սրտի իմ և ձեր երկրում գնում է Ռուսաստանի վարքաբեկման տոտալ գործընթաց։ Ինչի դուք եք մասնակից լինում։ Ինչ որ մարդկան դա ձեռնտու է այդ գործընթացը։ Ես չեմ կարծում, որ մեր ազգին դա ձեռնտու է։ Այս մասին եմ կասեմ Աշտանը, քանի որ ճտեր Աշտան են հաշվում։ Եկ ումա ձեռնտու, բովակազմակերպում և ինչու։ Այս նմանատիպ մի բաներ եղավ վերջերս Գառնիում, իհարկե ռուս-թուրքական հարաբերություն հետ կապ չունի, բայց շատ հետաքրքիր մի ընդվզում եղավ Գառնիում, մարդիկ դեպ դուրս եկան մի բանի, որը գոյություն չունի, օրինակ ազատ գետը Գառնի հողատարածքները չեր մշակում այդ ջրով, հետո հասկացան, որ ինչ են կատարել, իհարկե կեսից փոխեցին և ովքեր փոխեցին, Երևանից եկան երիտասարդ տղաներ, այսպես հակագծերի մեջ շատ ընդդիմադիր և շատ լրջագույնից տրամադրված, որ հանկարծ մեկ խոնարհակ ջուր այս կոմայում չհոսի։ Էդ էլ է պարզով կազմակերպել, ինչ էր կազմակերպել, և Թիրախը ով է իրականում, Թիրախը ոչ բնապահպանությունն էր, ոչ էլ ազատ գետն էր։ Ես կասեի, որ մի գուցե այդ ամեջի Թիրախը վարչապետ Հովիկ Աբրահամյանն էր, սա էլ ուրիշ մի թեմա է, կապված երիտասարդների ընդվզումների և լրջագույնս այդ այցերի դեսպանը տուն, Գառնի, հետո կլինեն ուրիշ բաներ, պատմություններ, այստեղ մի հետաքրքիր նոր ճաշա եփվում, որի անունը և ազգանունը կիմանանք սեպտեմբերից հետո, ով է կազմակերպում, ինչու և ինչու է տրամադրված